Քաղաքացիները հաճախ չեն կարողանում ժամանակին վճարել իրենց օգտագործած էլեկտրաէներգիայի և գազի համար։ Եվ մատակարարը, որպես պատասխանատվության միջոց, դադարեցնում է մատակարարումը։ Սա հատկապես մեծ խնդիր է ձմռան ամիսներին այն պատճառով, որ ընտանիքի անչափահաս և տարեց անդամների առողջությունը վտանգվում է հասկանալի պատճառով։ Օրինաչափ են արդյոք մատակարարի գործողությունները։ Մատակարարը իրավունք ունի դադարեցնել բաժանորդի էլեկտրական, ջերմային էներգիայի կամ բնական գազի մատակարարումը, եթե վճարումները հանձնաժողովի կողմից սահմանված ժամկետներում չեն կատարվում։ Նախքան սպառողի էլեկտրամատակարարման և կամ գազամատակարարման դադարեցումը մատակարարը պարտավոր է կիրառել հանձնաժողովի սահմանած բոլոր նախազգուշական միջոցները։ Մատակարարը վերականգնում է խախտումներ թույլ տված սպառողի մատակարարումը սպառողի կողմից վնասը փոխհատուցելուց կամ իր համար ընդունելի պայմաններով սպառողից վնասի փոխհատուցման երաշխիքներ ստանալուց հետո։ Եթե սպառողը էներգիան և կամ բնական գազը սպառում է առանց պայմանագրի ապօրինի սպառում, ապա մատակարարը անմիջապես դադարեցնում է էներգիայի բնական գազի ապօրինի սպառում և պահանջում վնասի փոխհատուցում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։